Այո, բոլոր ընտրությունների ժամանակ Հայաստանի Հանրապետությունում այն քաղաքական ուժը, որը չի թալանել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որը 20-25 տարի չի գնդակահարել Հայաստանի Հանրապետության քաղաքացու ապագան, որը 20-25 տարի չի օրը ցերեկով չի դավաճանել Հայաստանի Հանրապետության սահմանները, որը Հայաստանի Հանրապետության հարստության հաշվին չի հարստացել եւ հարստացրել իր մերձավոր շրջապատին, օրենքներ հանել Հայաստանի Հանրապետության հարստությունը կտակը պարկի դիմաց նվիրաբերել ուրիշ պետությունների, այն ուժը, որը չի մերժվել 2018 թվականին, քաղաքացու կողմից, այո, այդ ուժերը ու ամենակարևորը, այն ուժը, որը չի փորձում, չէ, սարդես խալա ստացվելու դա ուրիշ, այս նախադասությունից հետո կասեմ, այո, այդ բոլոր ուժերը պետք է մասնակցեն ընտրություններում եւ ինչ որ տեղեր հաղթանակներ տոնեն։ Այո, սա ժողովրդական երկիր է։ Բայց իմ շեշտադրած ուժերը մերժված ուժերը ես չեմ կարող համակերպվեմ իրենց թեկնածուների հաղթանակով, չեմ կարող մի պարզ պատճառով, որովհետև մեզ բոլորիս հայտնի մերժված ուժերը ինչ են ասում են սատկած առյուծ քշողը, Հայաստանի Հանրապետության ապագան գնդակահարածը եւ իր դավաճանությունը, որ փորձում է մեր ընտրության վրա բարդի, որի դավաճանության համար մենք ազգովի պատասխան տվենք, որոնց դավաճանությունների պատճառով մեր եղբայրները հերոսաբար իրենց կյանքը չխնայեցին, որոնց դավաճանության պատճառով մենք կորցրինք բոլոր պետական հարստությունները, ինչ ունենք, ոչ մի բան չունենք, ոչ լույս ունենք, ոչ գազ ունենք, ոչ մի բան չունենք, ոչ հանք ունենք, սաղ գույք պարքի դիմաց, Արցախի հարցը շահարկել են, փողերը վերցել են, պարքեր են արել, բայց ոչինչ չեն արել, Թաշտամին մի քանի ամսվա մեջ արեոպորտ ասարկում, բայց սրանք 25 տարվա մեջ ոչինչ չարին, բայց օգտագործելով այդ տարածքները թալանեցին, փող հավաքեցին, միլիարդատերներ դառան, պարքեր արին եւ Հայաստանի Հանրապետության գույքն է պարքի դիմաց նվիրաբերեցին։ Մի խոսքով դա բոլորս գիտեք։ Իրենց հաղթանակը ինձ համար անընդունելի է եւ վտանգավոր։ Ինչ եմ ասում ես։ Ես ասում եմ մերժվածները, որի մեզ գերեվարածները, որ այդ գերեվարությունից մենք ազատվել ենք 2018 թվականին, ասում են, որ պետք է ամեն ինչ անեն, որ վարչապետ ընտրողը հիասթափվի, պետք է իրենք խրամատավորվեն ու ժեղանան, որպեսզի տիրանան իշխանությունը վերցնեն։ Ես մի բան գիտեմ իշխանության վերցնելու ճանապարհը, ես մի ձև գիտեմ, ամեն օրենքով սահմանադրությունով սահմանված օրենքով, ամեն ընտրությունների ժամանակ քաղաքացու ընտրության շնորհիվ կարող են իշխանությանը տիրանալ։ Այսինքն միակ մարդը դա քաղաքացին է, որ իր ընտրությունով ամեն ընտրության ժամանակ 5 տարի մեջ, 4 տարի մեջ կարող է ինչ որ
կուսակցության արժանացնել իշխանության։ Հիմա քաղաքացին 2018 թվականի հունիսի 29-ին իր ընտրությունով արժանացրել է, տվել է այդ իշխանությունը մեր վարչապետին, մեր ընտրությանը, մեր հավատքին, մեր սիրուն, այն մարդուն, որ օրորի ծերանում է մեր ձեռը։ Ու մեկ ես հարց եմ տալի, արդյոք մենք արժանի ենք, արդյոք ես արժանի եմ նման հայրենասեր հայամետ վարչապետի։ Ու եթե ճիշտն ասեմ, շատ դեպքերում ասում եմ ոչ, ես արժանի չեմ, որովհետև ես սովոր չեմ այս ձև մարդու, ես սովոր չեմ ուրիշների սխալները իր ուսերի վրա վերցնեն և փորձեն այդ սխալներին լուծումներ տան ու հանկարծ հաջորդ սերունդի վրա սխալներ չլուծված խնդիրներ չթողեն։ Սովոր չեմ, ես սովոր չեմ, որ կարելի է քանդված այսքան մարտահրավերների մեջ, ես սովոր չեմ, որ կարելի է քանդված ճանապարհներ սարքեն, քանդված դպրոցներ, մանկապարտեզներ սարքեն, գողացված գույք վերադարձնեն պետությանը, գողացված մանկապարտեզներ, դպրոցներ վերադարձնեն, 20-30 տարվա չգնաց տեխնիկաներ գնեն, դա գնի աղբահանության ոլորտում, տրանսպորտային ոլորտում, ավտոբուսներ բան, չէ, ես սովոր չեմ, ես սովոր չեմ, որ իմ կարծիքը արտահայտվելու համար ես պետք է արխային պարկեմ և քնեմ, չէ, ես սովոր չեմ, ես սովոր եմ իմ կարծիքը ասելու համար, պատեզդի դեմը սամասուդի ենթարկվեմ, ինչ-որ պատվալներում ռեզինի դուբիկեքով շարքից դուրս գամ, ես սովոր չեմ, ես սովոր չեմ, որ 25 տարվա չբարձրացրված աշխատավարձներ կարելի է բարձրանալ, դա կլինի ոստիկան, հայրենիքի ոստիկան, թոշակառուներ, դա կլինի ուսուցիչներ, դա կլինի զինվորականներ, ես սովոր չեմ, մեկ հարց եմ տալ, ասում եմ, արդյոք մենք արժանի ենք նման ղեկավարի ու անկեղծ ես հարցին պատասխանում եմ, ասում եմ ոչ, էռնակ օրերից մի օր հելնեմ և տեսնեմ, որ այս մարդը այս հենց հայտարարություն անում, ասում է մեկ է, ինչ էլ անեմ, ինչքան էլ սրա նրա 25 տարվա դավաճանությունները վերցնեմ իմ ուսերին, ինչքան էլ քանդածները սարքեմ, գողացածները հետ բերեմ, ինչքան էլ ուզենամ ժողովրդական պետություն սարքեմ, միևնույն է, այս կարգավիճակով այս ազգը չի հասկանալու, ասից տեսություն ես գնացի, ծերանմա, օր-օրի ծերանմա, բոլոր 3 նախագահները իրենց տարիների ընթացքում իրենց ապրած կյանքով ջահելացել են, իսկ այս մարդը այս 4 տարվա ընթացքում իր ապրած կյանքով 15-20 տարի ծերացել է, սրանք հարցեր է, որ պետք է մենք այս հարցերի մեջ փնտրենք այս լուծումները, մենք չպետք է նստենք և սպասենք, որ ամեն ինչ պետք է ինքը անի, 30 տարվա քանդածը պետք է ինքը 4-5 տարում վերացնի ամեն ինչ ու միասենց հիանալու այսքան դժվարությունների, այսքան դավաճանությունների մեջ, ոչ, ամենակարևորը, որ մենք պետք է անենք, դա է, որ մենք մեր ընտրությունը սրբորեն պետք է պաշտպանենք ցանկացած մարտահրավերից, ու ես դա պաշտպանելու եմ, պաշտպանել եմ իմ ընտրությունը ցանկացած մարտահրավերից, ցանկացած խուլիգանական բառապաշարով հարձակումներից, ցանկացած դավաճանություններից, դա գտնի մերժվածների կողմից, թե այսօրվա դրությամբ ինչ-որ տեղեր
հայտնված մարդկերանց շնորհիվ։ Այն տեղերը, որը որ ցանկացած, ես նորից եմ ասում, ցանկացած ոլորտում կա այդ դավաճանությունը մեր ընտրության թիկունքում, ցանկացած։ Բայց գիտեք, որ մարդկերանց շնորհիվ, որ անմիջապես իրենց գործի մեջ անմիջապես օրեկան շփում ունեն ժողովրդի հետ, այ հենց այդ մարդկերանց շնորհիվ։ Ու այո, մարդասպան Սատկած Արոսկշողը ասում էր ամեն ինչ անելու ենք, որ քաղաքացին հիասթափվի, Նիկոլ Փաշինյան ընտրողը հիասթափվի։ Ու ինքը այդ ձև անում։ Ինքը արդեն մտել է ընտրության մեջ քաղաքացու եւ այն ցածր օղակներից, որովհետեւ ամենահեշտը արագ ձևերով հիասթափեցնելը քաղաքացուն, հենց այդ ցածր օղակներն է, ցանկացած կառույցի մեջ, որովհետեւ դրանք են անմիջապես շփվում ժողովրդի հետ, դրանք են կարում նստեն իրաց կաբինետներում քաղաքացու դեմը իմ ընտրությանը հայհոյեն, դրանք են կարում են ձև իրաց աշխատանքով անեն, այն ձև անեն, որ իմ ընտրությունը հիասթափություն է ապրի, ու տվյալ ոլորտի մեր ընտրության կողմից նշանակված նախարարներին գնան իրենց հարմար զեկուցներով զեկուցեն, ամեն ինչ լավ է, բայց դավաճանություն անեն, որովհետև դրանց հեշտ է գայթակղելը ու գայթակղել է որոշներին։ Քաղաքական պայմանագրի մեջ չեն գայթակղել ու քաղաքական պայմանագրի հենց ներսում հարգելով ես այդ կուսակցությունը, բայց կա հարգելիներս ձեր մեջ, քաղաքական պայմանագրի մեջ, ովքեր մարտարավեր են այդ քաղաքացու ընտրությանը, որոշմանը եւ փորձում են քաղաքացու որոշումը հիասթափություն ապրեցնել։ Հիմա մենք ես որ ասում եմ, ես sense բարձրաձայնում եմ, ինձ ասում են, դու այդ ոլորտից որ խոսում ես, ասում ես, դու կպնում ես այդ ոլորտի նախարարին։ Ես էլ ասում եմ, լսեք ինչ եմ ասում ուրեմն, արա։ Եթե ես հարգում եմ իմ ընտրությունը, եթե ես արդյոք պատրաստ եմ իմ ընտրությունը սրբորեն պաշտպանեմ ցանկացած վտանգավոր քայլերից, իմ ընտրության վստահությունս, եթե ես արդյոք պաշտպանում եմ, եթե ես այդ ոլորտի նախարարին հարգում եմ, ես պետք է ցանկացած ոլորտի դավաճանությունը բարձրաձայնեմ։ Ես չպետք է, եթե ես X ոլորտում, եթե իմ ընտրության վստահությունը հիասթափություն են ապրեցնում, եթե ես ասեմ այս ոլորտին, որով բան չասեմ, այս ոլորտին այս X մարդն է նախարարը, բոլորին հարգում ենք, այո հարգում ենք, դա ուրեմն կնշանակի ուղիղ իմ կողմից դավաճանություն, իմ ընտրության վստահության, պաշտպանության նկատմամբ։ Այո, եթե ես հարգում եմ այդ, ձեր ասած, որ ասում եք մեր նախարարին ես կպնում, ես նախարարին չեմ կպնում, ես իրականությանն եմ կպնում, ես գործողություններին եմ կպնում, ես պաշտպանում եմ իմ ընտրության վստահությունը, իմ ընտրության անվտանգությունը, ու իմ այդ բարձրաձայնելը ասելը, այդ որ դուք դες ասում եք, ես համոզված եմ, որ այդ ցանկացած ոլորտի նախարարները ձեր նման չեն ասի։ Իրեն գոհ շնորհակալ կլինեն, որ թիգուկից դավաճանությունները բարձրաձայնում են։ Իրենք խառն են, ինչպես մեր երկրի ընտրությունը, իրենք շատ ծանրաբեռնված են, որտեղ երկիրը կանգնած է լուրջ մարտահրավերների առջև։ Ես նորից եմ ասում, հայրս սլնի նախարար, մայրս սլնի, եղբայրներս սլնեն, եթե ես զգացի իմ ընտրության վստահությունը ցանկացած տեղից անվստահություն ապրեմ, ես դա բարձրաձայնելու եմ, դրա դեմ առնելու եմ, դրա դեմ պայքարելու եմ։ Իմ սեփական կյանքի կնով, ինչ չի հետաքրքրում ինձ ով կնեղանա, ով չնեղանա։ Ես ունեմ մի գաղափար, եւ այդ գաղափարի գինը իմ կյանքս է, այդ գաղափարի պաշտպանության գինը իմ կյանքս է, այդ գաղափարը իմ ընտրության վստահությունը պաշտպանելն է, իմ ընտրության անվտանգությունը պաշտպանելն է եւ
մերժված ուժերին թույլ չտալ տիրանալ իմ ընտրությանը եւ ցանկացած իմ ընտրության շնորհիվ ինչ որ տեղեր տեղավորված մարդկանց թույլ չտա որպեսզի մերժվածների հովանավորության ներքո ֆինանսավորման ներքո հիասթափություն ապրեստեն իմ ընտրությանը ես շատ ջղանացած եմ բայց երդվացել եմ որ պետք է հանգիստի մեջ խոսամ պետք է չջղանանամ հանգիստ պետք է բացատրեմ եւ ստացվում է փառք Աստծո կարողանում եմ հանգիստ բացատրեմ ուրեմն ով ուզում է լինի այ վտանգը որը ես զգացի որ կա վտանգ որ փորձում են վտանգել իմ ընտրությունը փորձում են հիասթափություն ապրեցնել իմ ընտրությունս դա չի ստացվելու դրա դեմ պայքարվելու է բացահայտվելու են եւ պատժվելու են սա ես ասում եմ բոլոր այն ուժերը ովքեր ժողովրդի կողմից չեն մերժվել այո ժողովրդավարությունը ընտրությունների ժամանակ ցանկանում են բոլորին հաղթանակ անպայման չի ամենտեղ քաղաքական պայմանագիրը չէ դա ես համոզված եմ որ դա իմ ընտրությունն էլ չի ցանկանա բայց այն ուժերը ովքեր ուզում են խրամատավորվեն այդ ուժերի հաղթանակը ինձ համար ցավ է ինձ համար վտանգ է եւ դա այո դա թե քաղաքային կադրային որոշումներն են թե ճիշտ չաշխատելն է թե ճիշտ քարոզ տանելն է այդ ամեն ինչը դրա մեջ է այն որ գորիս մտնում են մարդկանց տները ու ժողովրդի մեջ էլա իմ մեջ էլա այն որ մտնում են մարդկանց տները ասում են դե մենք հարևան ենք բարեկամ ենք խնդրում եմ էլի առուշին ընտրեք առուշին ընտրելով ինքը խուսափելու է կալանավայ խուսափելու է դատվելու ինքը չի դատվելու հետո է մեկն է գալիս վերջը մարդկանց տուն ենք մտնում համոզում են ընկերներ բարեկամներ չի ուզում է իրան տեսնի տվյալ առուշին տեսնի ֆակտը որ ինքը հաղթել է բայց այդ գորիսեցին չի ուզում իրան տեսնի վարված է իրանից մերժել է հեղափոխության կողքն է ժողովրդի իր ընտրությանը չի ուզում դավաճանի բայց ասում դե առավոտը հելնում եմ իրան եմ տենում մի հատ վատանամ ձեն հանեմ առաջինը ինքը դից օգնության հասնի լավ բերենք ես մետը մեր առուշի ազատության համար գնանք առուշ ընտրենք 40 ընտրողների 50%-ը այդ տրամադրությամբ է առուշ ընտրել 50%-ը խղճահարության տրամադրությամբ դա ես ասում եմ փաստապացույց խղճահարության տրամադրությամբ բայց ես ասում եմ բոլոր հանցագործները ուզում վարչապետի օգնականներն են տեղակալներն են մարզպետներն են ուզում Ամերիկայի պրեզիդենտի առաջի խոսնակը լինեն եթե նորմալ դատավորի դատի շնորհիվ ժողովրդավարական դատի շնորհիվ որոշեց որ այդ մարդը պետք է դատվի այդ մարդը դատվելու է ուզում է քաղաքապետ ընտրված չլի ուզում է լիդ դատվելու է ու ֆիքսեք դատվելու է մերժված խրամատարվող ով ուզում է խրամատավորվի իր դիրքերը իրանց լեզվով քոչարյաններ ասում ով ուզում է խրամատավորվի իր դիրքերը ամրացնի ու հարցակվի ժողովրդի ընտրության վրա ոնց որ փորձարին չստացվեց այո այդ մարդկանց հաղթանակը անընդունելի ու այո դա մենք պետք է սովորենք առանց երկրի վարչապետի քարոզարշավ անենք մենք ամենամեծ հարգանքով ես ինձ եմ ասում ես պետք է սովորեմ առանց երկրի վարչապետի քարոզարշավ առնեմ ճիշտը
ճշմարտությունը ներկայացնեմ ժողովրդին։ Ու ամենակարևորը դուխով ելնեմ։ Ոչ մի բանից չընկճվեմ, ոչ մի առաջարկների։ Մի խոսքով չեմ ուզում երկար բաներ ասեմ, բայց ասելու եմ ժամանակի մեջ, ասելու եմ, բացահայտելու եմ, որովհետև կախված է իմ ընտրության անվստահության հետ, կախված է իմ ընտրության պաշտպանության հետ։ Շատ բաներ չեմ ասում ուղիղ եթերով, բայց պայքարում եմ։ 70-80% չեմ ասում, բայց պայքարում եմ։ Դա շարունակելի է։ Դրա վրով կասկած չկա։ Դա շարունակելի է։ Մի խոսքով, այն մութությունը, որ մնացել էր իմ այսօրվա ժամը 2-3-ի կողմեր արված ուղիղ եթերին, մեկը ժողովրդավարությունն էր, ես բացատրեցի, մեկը հեղափոխությունը, որ ասում են, հա, ես ասել եմ, որ ծառայությունը այսօր իմ ուղիղ եթերով ժամը 3-վա ասեցի, որ ստեղ չեմ եղել, բանակս բրծել եմ, ծառայությունս Սերժիկի, որ չէ, ես իշխանության բանի վրով ես հեռացել եմ այս երկրից, ինչպես իմ նման կես միլիոնից ավել քաղաքացի։ Ասում եմ, բա կմնա իր դրանց դեմը կպայքարեր, էլի։ Առաջին հերթին որևէ քաղաքական ուժի նկատմամբ հավատ չի եղել, որովհետև բոլորը սրիկաններ են եղել։ Ինչքան քաղաքական ուժ, որ իրենց տեխնատությունները դրին, ժողովրդին խաբեցին։ Վերջինն էլ, վերջինը չէ, նախավերջինը Լևոն Տեր-Պետրոսյանը։ Եվ դրա արդյունքում ինչ ունեցանք, մեր այսօրվա վարչապետը կալանավորվեց, ունեցանք այն ինչ ունեցանք զոհեր, ունեցանք մեր այսօրվա հայամետ վարչապետի 4 թե 5 տարի կյանքը ընդհատակում և կալանավայրում անցկացրեց, իր ընտանիքից, իր երեխեքից հեռու, և վերջում ինչ տեսանք, իրոք որ տեսանք և համոզվեցինք, որ կա այո մի հատ հայամետ հայրենասեր ուժ, որ դուրս եկավ և ասեց, ես իմ ոճի մեջն եմ ասի, ասեց սաղդ ֆուտբոլներեք չկա որևէ մեկի հավատելու վստահելու, ես ստեղծում եմ իմ միակ կուսակցությունը, որևէ մեկի չեմ վստահում, պրիզնատ չեմ գալի, որևէ մեկի հետ ոչ մի առաջնություն չեմ ունենալու, այո, մարդն ասեց և արեց, հեղափոխության ժամանակ, հեղափոխության օրերին, երբ որ արդեն վարչապետը մեր հայրաքաղաքից քայլելով եկավ, մենք անդադ հետևում էինք, անընդհատ սրտատրով սպասում ենք հաղթանակի, և այն ժամանակ վարչապետի կոչը Սփյուռքին, որ պետք է Սփյուռքն է ոտքի անի, այո, ես այդ ժամանակ Մոսկվայի էի, մենք ոտքի հելանք, գնացինք Մոսկվա, որտեղ մեր հայկական պասոստվանն էր, այդ ժամանակ արդեն վարչապետը Երևան էր հասել, մեր Մոսկվա արդեն որ մենք ոտքի հելանք, ես և հազարավոր քաղաքացիներ, մեզ դուրս հրավիրեցին պասոստվայից, չընդունեցին, դուրս հրավիրեցին, չլսեցին, ու այդ դուրս հրավիրի շարքերի մեջ էր նաև մարդիկ, որ այսօրվա դրությամբ Մոսկվայի պասոստվայի ախորժակ են պահում։ Անձամբ ես, ինձ բոլորն է դրանք դեմքով ճանաչում են հաստատ, ձև չկա, որովհետև Ծիրանի պատմության մեջ շատ բոլորն է ճանաչում են, դեմքով բոլորն է ճանաչում, այո հենց իրենք դուրս հրավիրեցին մեզ, դուրս հրավիրեցին, դե որ ընդուզ տարածքից դուրս ես գալիս, կա մի հատ օրենք, Ռուսաստանի տարածքի, եթե դու քո պասոստվայի տարածքից դուրս ես գալի, այնտեղ կա Ռուսաստանի օրենք, դու արդեն Ռուսաստանի հողի մեջ ես, իրավունք չունես, խախտեցիր, քեզ ձերբակալում են։ Եվ այն օրը, երբ որ վարչապետին ձերբակալեցին, մի քանի ժամով, թե մի օրով գեմ չեմ, ինչքան պահեցին, եւ մի օր էլի, մի քանի ժամով
Մենք ավելի ջղայնացանք եւ հավաքվեցինք եկեղեցում Մոսկվայում գտնվող մեր բողոքի ցույցն արինք, մեր անվստահությունը հայտնեցինք այս մերժվածին, մեր աջակցությունը հայտնեցինք մեր երկրի վարչապետին եւ նույնը այնտեղ կատարվեց։ Եկեղեցուց ռուսական օմանը բերին կողին եկեղեցի, մեր սրբոջախ, մեր տուն եւ մեզ դուրս հրավիրեցին եկեղեցու պարիսպներից։ Ինձ եւ մի 10-12 հոգու, մի 13 հոգու կալանավորեցին, որից մեկը ես եմ եղել։ Երկոր միջև ստուգում էին տուդա սուդա բան, այն ամենաակտիվիստներին դե ես ընդեղ մի քիչ բանել ունեցա, ասեցի չհասկացա, այս ռուսական օմոնը բերել եք իմ տան մեջին դրանց դեմը կանգնելա թույլ չի տալի ես ներս մտնեմ։ Իրանք մեզ դուրս հրավիրեցին եկեղեցում, որ մենք հայտնվենք Ռուսաստանի հողի մեջ, մեզ իր օրենքի ուժով ձերբակալել ու ճիշտ արին, դու արդեն Ռուսաստանի հողի մեջ ես իրավունք չունես, դու կապ չունի քո երկրում ինչա կատարվում, դու իրավունք չունես իրանց օրենքը խախտես։ Երբ որ արդեն դուրս եկանք դե կապերից կտրված ենք արդեն չգիտեմ ինչ հպարտություն էր արդեն վարչապետ արդեն մերժվածը հրաժարական էր տվել։ 2019 թվականին հունվարին նորից իմ երկրի վարչապետի ընտրության շնորհիվ վերադարձա Հայաստան իր կոչով նոր տարին Հայաստան նշելով 2 ամիս մնացի 2 ամիս հետո գնացի կիսատ գործերս պրստեմ եւ գամ իմ գործս այստեղ շարունակեմ այն նպատակով որ ես այլևս ցանկություն չունեմ ապրեմ աշխատեմ իմ հայրենիքից հեռու բայց չարաբաստիկ պատերազմը չթողեց հարցակվեցին իմ առիթը օրը ցերեկով դավաճանները 20 տարվա 25 տարվա դավաճանները 44 օրյա պատերազմի դավաճանները մուտի տարածողները փորձեցին առիթը օգտագործեն տիրանան իմ ընտրությանը ես ամեն ինչ հիշում եմ բայց թե տոմսս ոնց եմ առել այդ պահը ես չեմ հիշում ես վերադարձա Հայաստան եւ միջև առուսերս Հայաստան եմ եւ ցանկություն չունեմ ինչ որ միտեղ վերադառնալու վերադարձա սրբորեն օրը 24 ժամ կանգնեցի ես չեմ ասում ասելով ման ես դարել եմ իմ պարտքս դա իմ պարտավորությունն է եղել առանց ինչ որ մի ակնկալիք սпасելու ու չեմ ես եթե ինչ որ մեկը ինձ ասես դու ես բանն արել ես ապրես ես այդ մարդուց շատ խիստ կվիրավորվեմ եթե ինչ որ մեկ ինձ ասես դու ես բանն արել ես արի քեզ գործ տամ պաշտոն տամ այդ մարդը իմ աշկի գրողը կերևա ես դարել եմ իմ պարտքս եմ կատարել ու այո այդ օրվանից մինչև հիմա այստեղ պաշտպանում եմ իմ ընտրության վստահությունը անվտանգությունը ու այդ պաշտպանության գինը իմ սեփական կյանքն է ներսիս կլի մերժվածներից ինչ չի հետաքրում պարտություն մերժված ուժերը Քաչալ Աշոտյան եղածները կներեք սիրելի Facebook-յան ընկերներ Զայրատկեն նստում է ես մի հատ Զայրատկի դնեմ Քաչալ Աշոտյան եղածները կներեք ներողություն Քաչալ Աշոտյան եղածները եւ մերժվածները ասում են Նիկոլը պարտվեց ասում են վարչապետը պարտվեց այս սափրագլուխ սեկտիր եղած այս սափրագլուխ 20 տարվա դավաճանություններին մասնակցած ստորագրած բի տղա վարչապետի պարտությունը դա ժողովրդի պարտությունն է ժողովուրդը չի պարտվել դա նշանակում է որ վարչապետը չի պարտվել ժողովուրդը կյանքում չի պարտվելու
դուք ասում եք այս ընտրությունները Լեննականի եւ Գորիսի ընտրությունները, որ ԿՊ-ի կողմից առաջադրած թեկնածուն չի հաղթահարել, դուք դա վերցրել եք ձեզ համար հաղթանակ, հաղթելա, էլի հաղթելա Հայաստանի Հանրապետության քաղաքացին, բայց էդ էլ ասեմ, Լեննականի 125,000 ընտրող քաղաքացիներից մասնակցել է 20-25,000-ը, թե ինչ է, ինչ չի, ոնց է, դա արդեն քո խնդիրը չի, դա մեր ներքին կողքնյան է և այդ խնդիրները կլուծվեն, այդ թերությունները կլուծվեն և այլևս թերություններ չեն լինի, դա ձեզ չի հետաքրքրում։ Դուք ասում եք հաղթեցինք, վարչապետը պարտվեց, ոնց որ 44 օրյա պատերազմ եք ասում, վարչապետը պարտվեց, ծնգեց, ոչ, վարչապետը չի պարտվել, հայ ժողովուրդը չի պարտվել, հայ ժողովուրդը, որ ասում եք պարտվեցին, չի պարտվել, պարտվել եք դուք ձեր մուտիտներով, պարտվել եք դուք 44 օրյա պատերազմում, որ ձեր տասոչիկներին ուղարկում եք, ասում եք սահմանները ծախածա թնդանոցի միզմի դարեք, պարտվել եք դուք, որ ասում եք վարչապետին հույս տվեք ազգային ժողովում և ուղարկեցիք մարտի դաշտ, որ բոլորը պետք է ձեր մասնակցություն ունենացաք, բայց բոլորը թիկունքից հարվածեցիք և դավաճանեցիք վարչապետին, դավաճանեցիք ինչպես 25 տարվա դավաճանել եք, հանձնել եք, դավաճանեցիք մի պարզ պատճառով, որովհետև ձեր դավաճանված տարածքները դուք պետք է վերադարձնեիք, ուրիշ ելք չունեիք, և 44 օրյա պատերազմն է, դու Աշոտյան, դու Սերժիկ, Ռոբիկ, 20 տարվա դավաճաները դուք դավաճանեցիք, դուք զենքերը գողացաք փախակ, դուք գնացիք ձեր մոտիկներին կորոնավիրուսի, ձեր ծանոթներին կորոնավիրուսի տեստ հանեցիք, ձեր ծանոթ բժիշկները ձեր մաֆիայի համար կորոնավիրուսի տեստ հանեց, որ կորոնավիրուսով հիվանդ է, ձեր մաֆիան գնաց պատերազմի դաշտ և մուտիտը տարածեց, որ հողերը ծախած է թնդանոցի միզմի դարեք, դուք եք կայնում նշմար տալիս Թուրքին, Հայաստանը կորոնավիրուսի մեջ հարցակվեք, ձեր տեղը ես ելնեմ կհարցակվեմ, այդ դուք ձեր նշմաններով, ձեր դավաճանություններով, այդ դուք պարտվեցիք, մենք չենք պարտվել, Նիկոլ Փաշինյանը չի պարտվել, Նիկոլ Փաշինյանը պայքարել է ձեր պարտությունների համար, Նիկոլ Փաշինյանը պայքարել է Հայաստանի Հանրապետության ամեն մի միլիմետր տարածքի համար և մինչև հիմա պայքարում է ձեր արած դավաճանությունների համար, այդ դավաճաններ, այդ պարտվածներ, դուք ձեր պարտությունները, դավաճանությունները չփորձեք, վերնագրեք մեր ընտրությանը, մեր վստահությանը, մեր հույս ու հավատի, մեր ապագային, դա թույլ չենք տալու, հիմա ես ձեր ընտրությունը ոգևորվել եք, արդեն Երևան եք գալիս, մեկ ասում, հաջորդը Երևանն է գալիս, ենք Երևան հաղթենք, դուք հաղթարելու եք միակ այս, կներեք սիրելի մայրեր և քույրեր, դուք այլևս գանում ենք սաղ ենք, այլևս չեք կարող ինչ-որ տեղեր հաղթեք, դուք չեք հաղթել երբեք, դուք միշտ պարտվել եք և ձեր պարտությունը բարդել եք և բարդում եք ազնիվների, հայրենասիրների, ձեր պարտության համար պայքարողների վրա և ուզում եք դուք ձեզ հերոս ձևանաք, ոչ, դուք 90-ականներին, ձեր պապանները, Սերժիկները, Ռոբիկները 90-ականներին, են որ ասում են մենք հաղթել ենք մեր ղեկավարման տարիներին հաղթանակալը, ոչ դուք չեք հաղթել, հաղթել է նորից Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հաղթել են հաղթողները, դուք հաղթողների անվատակ աճողներ եք հավաքել, մաքուր շորերով գնացել եք, ստուգատես եք արել, ինչ եք արել, դուք հաղթողներին գնդակահարել եք ազգային ժողովում, ձեր օրոք դաշնակցական ինչ-որ մարդասպանի շնորհիվ գնդակահարել եք հաղթողին,
Դուք ձերբակալել եք կալանավայրերում եք պահել հաղթողներին, դուք կոտրել եք հաղթողներին եւ իրենց հաղթանակը վերնագրել եք ձեզ։ Այ բոզիտ տղեկ, կներեք, սիրելի մայրեք, հյուրեր, պրոստը սա պետք է ասվեր, առանց սրա չէր լինի։ Ուրեմն հստակ իմացեք, Նիկոլ Փաշինյանը որտեղ իր ոտքը դնում է, հավատացած եղեք, հաղթանակը գրանցված է։ Նիկոլ Փաշինյանը որտեղ կա, այնտեղ կա ապագա, Նիկոլ Փաշինյանը որտեղ կա հաղթանակ, Նիկոլ Փաշինյանը որտեղ կա 20-25 տարվա չլուծված խնդիրների լուծում, ինքը լուծում է տալի, Նիկոլ Փաշինյանը որտեղ կա 20-25 տարվա քանդված ճանապարհ, չսարքված ճանապարհների սարքումը, 25 տարվա չկատարած մանկապարտեզների եւ դպրոցների վերանորոգում, անոմա աշխատավարձների մի խոսքով, որ պետք է անեիք չէի կարել, Նիկոլ Փաշինյանը դա անում է։ Ու ամենակարևորը այլ լրբի տղեկ, Նիկոլ Փաշինյանը պայքարում է ձեր դավաճանությունների համար եւ փորձում է ձեր կողմից դավաճանված ինչ որ մի բան պահպանի։ Ես էլ երևի պարտությամբ սիրելի հայրենակիցներ, երդվածել եմ ուղղակի, որ չեմ ջղայնանալու, հանգիստ բացատրելու եմ եւ ինձ թվում է ստացվեց հանգիստի մեջ նորից եմ ասում եւ սա քննարկման առարկա չի։ Ես իմ ընտրությունս պաշտպանելու եմ, իմ ընտրության անվտանգությունս, իմ ընտրության վստահությունս պաշտպանելու եմ ցանկացած դավաճանական քայլերից եւ ցանկացած հարձակումներից։ Ու թե դա ինչ կլինի, ոնց կլինի, ում անունը կտամ, որը մի նախարարի կառույցից կխոսամ, դա ինձ չի հետաքրքրում։ Ինձ հետաքրքրում է միան իմ ընտրության վստահությունը եւ անվտանգությունը։ Եվ ես այդ վստահությունը, անվտանգությունը սրբորեն պաշտպանելու եմ։ Ու ամենակարևորը, մոռացեք այդ սրտի հովությունները։ Մոռացեք, որ ժողովրդական երկիր է, ես ասեցի, մերժվածները, ազգի ապագան գնդակարածները ոչ մի ընտրություններում պետք է հաղթանակ չունենան։ Ոչ մի այո, կան շատ քաղաքական ուժերներ, իրենք պետք է ունենան եւ մենք պետք է շնորհավորենք։ Ես արդեն օրինակներ ասեցի, որ ուժերը պետք է ունենան եւ որ ուժերը խրամատավորվող ուժերը չպետք է ունենան որևէ հաղթանակ ընտրությունների մեջ։ Եթե ունենում են, դա ուրեմն մեր սխալն է։ Դա մեր սխալն է։ Կան սխալներ, պետք է սխալները հենց այսօր, հենց հիմա պիտի լուծվի։ Մերժված, խրամատավորվող ուժերը հաղթանակ պետք է չունենան։ Ոչ մի ընտրությունում, առանց հաղթանակ ունենալու արդեն մտել են մեր ընտրության դաշտ, արդեն մտել են մեր ընտրության մեջ եւ փորձում են մեջից հիասթափություն ապրեցնեն մեր ընտրությունը։ Աստված մեզ հետ ամեն ինչ լավ լինելու։ Ես վստահ եմ իմ վրա, որ իմ պայքարը, իմ ընտրության վստահության, անվտանգության համար պայքարի սեփական կյանքն է, ես իմ վրա վստահ, ես ասում եմ, որ լավ լինելու։ Չի ստացվելու, ոչ մի ծրագիր չի ստացվելու։ Ուղղակի հիմա որ ցեզ մի քիչ խառնվեց այս բանը, գիտեք ի՞նչն է պատճառը։ Երկրի վարչապետի իմ ընտրության լարվածությունը եւ զբաղվածությունը, որովհետեւ երկիրը կանգնած է շատ լուրջ մարտահրավերների առջեւ, ձեր դավաճանված երկիրը կանգնած է լուրջ մարտահրավերների, պայքարում է ձեր այ մարդասպան մերժված ձեր սադկացիառույց քշողներ, որտեղ ձեր դավաճանությունների համար է պայքարում, փորձում է հայամետ տարբերակներով, միջոցներով ինչ որ մի ձեր կողմից դավաճանված տարածքներից ինչ որ մի ձև ի օգուտ Հայաստանի Հանրապետության պաշտպանի։
ու դուք առիթ օգտագործում եք, գայթակղությանն եք տանում որոշներին։ Գայթակղությունը շատ կեժ վտանգավոր բան է, բայց ես համոզված եմ, ես եւ իմ նման հալալ ընտրող, իր ձեռով ընտրող քաղաքացին, ես վստահ եմ, որ ցանկացած գայթակղության չի տրվի, ցանկացած առաջարկի չի տրվի, ցանկացած կուբամետրով փող կլինի, ես իմ գործ կլինի, մեքենա կլինի, տուն չկա, չգիտեմ, այն աշխարհի ամենաուժեղ հարստությանը չի գայթակղվի, առաջարկներին հարուստ չի գայթակղվի, իր ընտրության անվտանգությանը չի դավաճանի, իր ընտրության վստահությունից չի հրաժարվի, սրբորեն կպաշտպանի իր ընտրության վստահությունը եւ անվտանգությունը։ Աստված մեզ հետ ամեն ինչ լավ լինի։